Կան կոնկուրսերի գործով վերաբացված գործը նորից քննվում է, փաստորեն նոր զարգացումներ են դեմ ունեցել, վկաները այլ ցուցմունքներ են տալիս, կասեք մարամասը։ Կարեն կոնկուրսերի գործով վճռաբեկ դատարանի կողմից հայտարարք և ամոթալի որոշումից հետո, ապօրինի որոշումից հետո, ի դեպ, գործի քննությունը փաստացի սկսվեց նորից և քննության ընթացքում մոտ երկու ամիս առաջ պայմանականորեն ասած առանցքային ԹԿ-ն դատարանում հայտարարեց, որ իր նախաքննական ցուցմունքները նաև դեռևս 2015-16 թվականների դատաքննության ժամանակ իր տված ցուցմունքների մեծ մասը կեղծ են, սուտ են, դրանք ինքը տվել է նախաքննության ժամանակ քննիչների հորդորով կամ ստորագրել այն փաստաթղթերը, որը իրեն ներկայացվել է ստորագրման։ Եվ զարմանալիորեն դատավարության բոլոր մասնակիցների համար, այդ թվում նաև և դատավորի, և դուժողի իրավահաջորդի համար, և բնականաբար պաշտպանական կողմի համար, ինքը դատարանում ներողություն խնդրեց բոլորից իր կողմից սուտ ցուցմունքներ տալու կապակցությամբ, և նաև ասաց, որ Կարեն կոնկուրսի դեմ իր տված ցուցմունքները չեն համապատասխանում իրականությանը։ Ընդհանրապես դրանից մեկնից հետո մյուս առանցքային ԹԿ-ն Աշոտ Հովակիմյանը, առաջիկան Ռաֆիկ Սարգսյանն էր, նա ևս գրեթե նույնանման ցուցմունք տվեց, հայտնելով, որ նախաքննության ընթացքում և նաև հետագայում առաջացյալում մի փոքր մասով են նաև վերաքննիչ դատարանում, որտեղ վերաքննության կարգով էր գործը քննվել, ցուցմունքները չեն համապատասխանում իրականությանը և Կարեն կոնկուրսերը դեպքի հետ առնչություն չունի։ Մենք բնականաբար այդ համոզմունքը ունեինք, այդպիսի օբյեկտիվ համոզմունք ունի նաև դուժողի իրավահաջորդը, պարոն Հովակիմյանը և նրա փաստաբան ներկայացուցիչ Արմին Ֆանյանը, նրանք ևս այդ իրենց տեսակետը բազմից հայտնել էին և փաստորեն մենք այսօր շարունակում ենք քննել, օրենքի տարեն համապատասխան շարունակում ենք քննել մի գործ, որտեղ ըստ էության հանցանք կատարող անձը չկա, այսինքն քննում ենք քրեական գործ, որտեղ բոլորի համար պարզ է, որ չի մասնակցում հանցանք կատարող անձը, բայց դատարանը պարտավոր է պահպանելով օրենքի տարը, առնվազն կարծում եմ դեռևս մի քանի ամիս, գուցե մեկ տարի շարունակել առաջացյալում գործի քննությունը, դատական քննությունը, որպեսզի սպառի քրեական դատավարության օրենսդրությունով նախատեսված ընթացակարգերը։ Եվ այս ամբողջ ընթացքում արդեն 6 տարի, 7-րդ տարին է ընթանում այդ գործի քննության, կարող են վերանալ, անհետանալ կամ ոչնչացվել շատ կարևոր ապացույցներ։ Դիցուք կարևոր վկաներից ոմանք արդեն հանրապետություն չեն գտնվում, սրանք կարևոր ապացույցներ են։ Կամ նախաքննության այն առաջ սկզբնական փուլերում ձեռք բերված կամ հավաքվելիք անհրաժեշտ ապացույցներ, ապացուցողական բազան, որը չի կատարվել առաջին քննության ժամանակ, որը պիտի կատարվի ենթադրաբար նոր քննությամբ, այլևս հնարավոր չլինի վերականգնել դրանք։ Այսինքն մենք ունենանք նաև մեծ առումով, մեծ չափով նաև շատ կարևոր ապացույցների կորուս կամ դրանց ոչնչացում տարբեր պատճառներով։ Ինչևէ մենք շարունակում ենք դատարանում առանց որևէ մեկին վիրավորելու, կասեմ այսպես հա, դատարանը, դատախազությունը, դուժող կողմը և պաշտպանական կողմը մենք շարունակում ենք ձևացնել, որ օրենքի տար ենք պահպանում, դատական նիստեր ենք անցկացնում, լսում ենք վկաների, հետագայում այդ ընթացակարգերով կշարունակենք աշխատանքը և բոլորս քաջ գիտենք, որ դատարանում ներկա չէ այն անձը, ով ենթադրաբար կատարել է դանակահարությունը և անչափահաս պատանու սպանության հավան պատճառ է դարձել նրա գործողությունը։ Կոնկուրսերի դեպքում 7 տարվա շուտով 7 տարին դրանակնությունը, երբ և դուժողի իրավահաջորդը և պաշտպանական կողմը բազմեցից ենք վկայակոչել և դեռևս 13-14-15 թվականների քննության սկզբնական փուլում նախաքննության Հայաստանի Հանրապետության զանգվածային լրատվամիջոցներով 200-ից ավելի հրապարակում է եղել, որոնցից մի մասում նշվել են նաև անուններ, տվյալներ, որոնք չի քննվել, որոնց քննությունը ուշադրություն չի դարձրել։ Տեսականորեն չեմ բացառում, որ հետագայում դրանց ուշադրություն կդարձրեն, եթե դրանք պահպանված լինեն կամ մնացած լինեն։ Եվ ցավով նշեմ, որ այսօր պետությունը շարունակում է հսկայական ռեսուրսներ սախսել այս գործի քննության համար, հսկայական ռեսուրսներ սախսել,
սա ցայտուն օրինակ է դատական անիշխանության մասին Հայաստանի Հանրապետությունում։ Սա ցայտուն օրինակ է, որ նախաքննական մարմինները, քնչական մարմինը, ոստիկանությունը, դատախազությունը օբյեկտիվ արդարադատություն իրականացնելու կամ դրան նպաստելու գործողություններ կատարելու փոխարեն կատարել են պատվերներ։ Կարը կոնկուրսերի գործը դա հստակ պատվերի շրջանակում իրականացված գործ է, որի անմասը չի եղել նաև ազգային անվտանգության ծառայությունը։ Հետևաբար, անգամ այս պայմաններում, երբ մենք չունենք ապացույցներ, ես մենք ասելով նկատի ունեմ նախ եւ առաջ դատարանը եւ մեղադրանքի կողմը, դատախազին։ Շարունակում ենք քննություն տանել եւ դեռևս պարզ չէ ինչքան կտևի այս քննությունը։ Ընդհանրապես ձևացում ենք, որ աշխատում ենք։ Այն վճռապի դատարանի որոշումը անհետ-հետ որակեցիք, ինչն էր պատճառը, այսինքն չպետք է ուղարկեր առաջինացան դատարան քննության նորից։ Նախ առաջինը վճռապի դատարանը ինքնին արդեն գործի քննության ողջամիտ ժամկետին պետք է ուշադրություն դարձներ։ Սա շատ կարևոր չափանիշ է Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածի խախտման իմաստով, որին վճռապի դատարանը ուշադրություն չդարձրեց, բայց ամենա ողբերգականը վճռապետ դատարանի գործողություններում նա էր, որ վճռապետ դատարանը իր որոշումը, նախադեպային որոշումը, որի հիմք հանդիսացավ գործընկերոջ Սարմին Էրֆանյանի և իմ ներկայացած վճռապետ մխոքները, դժով իրավահաջորդի ներկայացուցիչի և պաշտպանել մխոքները, վճռապետ դատարանը կայացրեց նախադեպային որոշում, ամբողջությամբ բեկանեց վերակնիչ քրեական դատարանի որոշումը, ամբողջությամբ, և շատ ճիշտ արեց, բայց գործ ուղարկեց Առաջայացյանի դատարան քննության այն դեպքում, երբ Առաջայացյանի դատարանի կայացած դատական ակտը չի բեկանվել վճռապետ դատարանի կողմից։ Եվ վճռապետ դատարանի որոշման մեջ Առաջայացյանի դատարանի կայացրած դատավճիռը, արդարացման դատավճիռը անգամ անդրադարձ չկա։ Եվ այն ժամանակ, երբ գործը արդեն գտնում էր Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանում, Առաջայացյանում, և Կարեն Կոնկուրսերի գործով դատական նիստ էր նշանակվել, վճռապետ դատարանը զարմանալիորեն դուրս գալով սահմանադրական իր լիազորությունների դիրույթից 6-7 ամիս հետո, երբ գործ արդեն իր մոտ չի գտնվում, կայացրեց նոր որոշում, խմբագրեց իր 7 ամիս առաջ կայացրած որոշումը, որոշման եզրափակիչ մասով հղում կատարելով, որ իբր թե բեկանում է նաև Առաջայացյանի դատարանի որոշումը, վճռը, դատական ակտը։ Այսինքն վճռապետ դատարանը դուրս եկավ իր լիազորություններից, և այն պահին, երբ գործը արդեն այլ դատարանում քննության էր պատրաստվում, կրկին միջամտեց իր կայացած դատական ակտով։ Սա այսպիսի ապօրինության դեպքում դատախազությունը, կոնկրետ այս գործով մեղադրանքը պաշտպանող դատախազը, ով պարտավոր էր նկատել, պարտավոր էր քրեական գործառույթին վճռապետ դատարանի դատավորների նկատմամբ, ովքեր ապօրինաբար միջամտում են արդարադատության իրականացմանը, կայացում են դատական ակտեր այն ժամանակ, երբ գործի վարույթը իրենց մոտ չի գտնվում։ Ես այս մասին հայտարարությամբ հանդես եկա դատարանում հենց առաջին իսկ ժամանակ, և ի զարմանս ինձ տպավորություն ստեղծեց, որ այս փաստին ուշադրություն չի դարձրել դատարանը և դատախազությունը։ Ես նույնիսկ որքան հասկացա, այդ որոշումը, որի մասին ես նշում եմ, այս ապօրինի որոշումը, հանցավոր որոշումը, իմ մոտ բնօրինակը, ես հանձնեցի նաև դատարանին, իմ մոտ տպավորություն, որ դատարանը չի ստացել, բայց սա ևս ցույցիչ է, հա, դատարանները ինչպիսի վիճակում են գտնվում։ Կարեն Կոնկուրսերի գործը շատ վաղուց իր էությամբ դուրս է եկել այն տիրույթից, որ ինքը վերաբերում է Կարեն Կոնկուրսերին, կամ ինքը վերաբերում է Դավիթ Հովակիմյանի դանակահարությանը։ Այստեղ այս տիրույթից շատ վաղուց հավանաբար մենք դուրս ենք եկել, և այստեղ կա որոշակի ուժերի կամ ուժային կառույցների շահերի բախում կամ ապօրինությունների քողարկում, ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն, քնչական կոմիտե, հատուկ քնչական ծառայություն, այս բոլոր կառույցները այս կամ այն չափով այս գործում ունեն իրենց բացասական ներդրումը, և եթե ճշմարտության հետևից իրավապահ կառույցները գնան, իսկ հենց այդ կառույցները պետք է գնան, իրենք պիտի բացահայտեն, որ իրենք տարիներ շարունակ այս գործով հանցագործություններ են թույլ տվել, և հասկանալիորեն Կարեն Կոնկուրսերի մեղավոր կամ անմեղ լինելը, Դավիթ Հովակիմյանին դանակարող անձի բացահայտելը կամ չբացահայտելը իրենց համար վերածվել բոլորովին այլ քննության։ Սա շատ ցավալի է, բայց ամեն դեպքում մեր Հելսինկյան ասոցիացիան առաջի պահից, 2013 թվականից մենք զբաղվել ենք այդ գործով,
մենք շարունակելու ենք հետամուտ ենք լինելու գործի օբյեկտիվ ճշմարության բացահայտմանը, որով բնականաբար շահագրգռված թիվը, առաջ շահագրգռվածը նաև ուժով իրավահաջորդն է, նաև նրա ներկայությունը, նրանք ևս 7 տարի արդեն ջանքեր չեն խնայում, և ես համոզված եմ, որ նրանք ևս պայքայելու են մինչև վերջ, և ցանկացած ուժային կառույց, իրավապահ կառույց, որը դիմադրում է, և որին սատարում է դատարանը, միևնույնն է, հասնելու ենք նրան, որ այդ դիմադրությունը ուղղակի կոտրելու ենք։ Ներկապահի գործը որ փուլում է և հաջորդ միստը երբ է նշանակում։ Ներկայումս գործի քննության վկաների հարցաքննության փուլում ենք գտնվում, լսում ենք վկաներին, հաջորդ դատականից է նշանակած է 2020 թվականի փետրվարի 10-ին և շարունակելու ենք վկաների հարցաքննությունները։